Բարի լույս գործարարալիքին միացած մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին միացրել եք 106 եւ 5 հաճախականություն ուզում եմ ձեզ հիշեցնել, որ եթե չհասցնեք մեզ լսել ամբողջությամբ թվային հարթակներում եւս կարող եք դիտել մեր հաղորդաշարը Սաթար Մուղեղով զրույցն է Թեքինգշապտի շրջանակում, իսկ մեր տաղավարում են Արուսիա Քովանիսյանը եւ Մարատ Ներսիսյանը Հայաստանի Հանրապետության ՏՏ ասոցիացիայի համահիմնադիրները բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ դուք այսօր մեր տաղավարում եք, գիտեմ, որ ամսի 21-ին ԱՏԶՄ-ում կարևոր հանդիպում եք անցկացրել, կարևոր վերլուծություններով։ Ինչի մասին էր այդ հանդիպումը, որպեսզի ես փակագծերը շատ չբացեմ, միանգամից դուք պատմեք ինչի մասին էր դա։ Խնդրեմ։ Հանդիպումը նվիրված էր մեր IT Job Market Survey-ի զեկույցին, այսինքն ՏՏ ոլորտում Հայաստանում աշխատաշուկային նվիրված հետազոտության զեկույցին։ Քննարկում ենք HR ոլորտի մասնագետների հետ, Անի Մերուժան Մարգարյանի հետ, Աստղիկ Մալխասյանի հետ, քննարկում ենք մեր հետազոտության արդյունքները։ Կարող եմ մի փոքր բացել փակագծերը հետազոտության մասին պատմել։ Այս տարի ամռանը մենք մի հետազոտություն անցկացրեցինք, որի շրջանակներում հարցրեցինք Հայաստանում աշխատող ՏՏ ոլորտի մասնագետներին, ինչ ուղի են իրենք անցնում, երբ փնտրում են աշխատանք։ Իրականում սկսեմ երևի խնդրից, որը մենք տեսել էինք մեր համայնքում։ Այո, առիթը որն էր, որ այո, ինչ առիթով ենք հավաքվել։ Ուրեմն նախ ասեմ, որ ՏՏ ասոցիացիան հասարակական կազմակերպություն է, որը զբաղվում է Հայաստանում աշխատող ՏՏ ոլորտի մասնագետներին օգնելով, որպես իրենք ավելի աճեն, զարգանան եւ դրանով մեր մասնագետներին աճեցնելով նաեւ աճեցնենք մեր ՏՏ ոլորտը։ Եվ մեր մասնագետները շատ կարիքն ունեն հասկանալու աշխատաշուկան, որովհետև Հայաստանում շատ պակաս կա աշխատաշուկայի հետազոտությունների, ինչ առումով, որ Հայաստանում աշխատող ոլորտի մասնագետները հաճախ չեն հասկանում, ինչ ուղիներով եւ ինչ միջոցներով է ավելի ճիշտ աշխատանք փնտրելը, այո, նպատակին հասնելը։ Եվ մենք մի փոքր անձնական դրա հետ կապված խնդիրներ ունենք, քանի որ մեր ասոցիացիայի բոլոր համահիմնադիրները, հիմա ես ու Մարատն ենք այստեղ, բայց այլ հիմնադիրներ էլ ունենք, բոլոր հիմնադիրները Ռուսաստանում են ժամանակին աշխատել եւ իրենց մեծ մասը աշխատանքային կյանքի, այսպես ասեմ, Հայաստանից դուրս է եղել եւ մենք էլ մեզ համար փորձում ենք հասկանալ այստեղի աշխատաշուկան եւ երբ մեզ գալիս են մոտենում են մարդիկ, ասում են, թե դուք ՏՏ ասոցիացիա հասարակական կազմակերպություն եք, օգնեք մեզ, մենք ուզում ենք հասկանալ օրինակ որ հարթակներով է ավելի լավ օգտվել աշխատանք գտնելու համար։ Ինչքան ժամանակ է պետք է տևի աշխատանքի փնտրտուքը, ինչ էտապներով եմ ես անցնելու։ Մենք այդ հարցերին պատասխան չունենք մեզ համար, որովհետև մենք էլ Հայաստանի շուկային այդքան ծանոթ չենք։ Ես ճիշտ եմ հասկանում, որ սա այդ թեմայով առաջին ուսումնասիրությունն է։ Իմ ընթացքում փոքր ծավալներով արվել են։ Որքանով որ ես եմ հասկանում, առաջին հետազոտությունն է նման հարցերի շուրջ, որովհետև աշխատաշուկայի մասին կարելի է շատ իհարկե նյութեր գտնել համացանցում Հայաստանի աշխատաշուկայի, բայց դրանք աշխատանք փնտրողի ու աշխատանք գտնողի տեսանկյունից չեն արվում։ Ավելի գլոբալ են։ Այո, ավելի բիզնեսի տեսանկյունից, ավելի ընկերությունների տեսանկյունից։ Օրինակ այս տարվա սկզբում կար զեկույց կապված Հայաստանում ՏՏ ընկերությունների այսպես մեծ զեկույց կար ACA-ի կողմից կազմակերպված, բայց դա վերաբերում է միայն ընկերություններին։ Մեր փիլիսոփայությունը շատ մարդակենտրոն է, մենք փորձում ենք շատ ՏՏ ոլորտում աշխատող մարդուն ցույց տալ եւ այդ մարդուն օգնել։ Իր խնդիրներով, չէ՞։ Այո, այո։ Դրական ու բացասական կողմերով նաեւ։ Եվ փորձում ենք այս հետազոտությունը ինձ թվում է, որ նման մարդակենտրոն, այսպես մարդու տեսանկյունից նայելով, առաջինն է Հայաստանում, եւ ԱՏԶՄ-ում հենց քննարկում ենք այդ զեկույցը։ Մարат, ինչ ունեք հավելելու Արուսյակի խոսքին։ Арусяк так прекрасно на армянском все рассказала, что на самом деле добавить нечего. Հետազոտությունը հետաքրքիր էր այդ ընթացքը, որ անում եք։ Да, данные готовил я и наш коллега Арсен. Достаточно интересно. Была сложность подготовления данных, потому что мы собирали на 3 языках. Там не только граждане Армении, которые говорят на армянском, но и релоканты были из разных стран. И нам приходилось все эти данные переводить сначала на английский, и потом уже пытаться их соединять вместе, чтобы получилось что-то интересное и полезное для общества. Ինչքան ժամանակ է տևել այս ամբողջ ընթացքը։ Сбор достаточно долго мы делали. Да, несколько месяцев. Да, несколько месяцев. Тут очень трудно собирать данные, потому что люди неохотно отвечают.
почему-то стесняются и боятся, хотя это полностью анонимный сбор информации. Мы не можем никак идентифицировать человека, который эти данные предоставляет. А непосредственно анализ, где-то недели 2-3 мы проводили. Ամենահետաքրքիրը, որ բացահայտեցիք այս ուսումնասիրության արդյունքում յուրաքանչյուրիդ համար առանձին վստահաբար նույնը չի, վստահաբար շատ բաներ եք բացահայտել, բայց ամենահետաքրքիրը ձեր տեսանկյունից ու տարբերվողը ինչն էր, որ ինչ էիք սպասել։ Давайте скажи. Ինձ համար շատ հետաքրքիր էր, երբ Մարատն ու Արսենը արդեն վերլուծում էին տվյալները։ Ինձ համար ամենահետաքրքիր բացահայտումները լինում են, երբ մի քանի տվյալներ իրար հետ համադրում ենք։ Օրինակ մենք մարդկանց հարցնում էինք, քանի դիմում եք ներկայացրել, քանի application եք արել նախքան աշխատանք գտնելը, եւ հաջորդ հարցն էլ ինչքան ժամանակ է ձեզ մոտ տևել առաջին դիմումից մինչեւ աշխատանքի առաջարկը, մինչեւ job offer-ը։ Եվ երբ մենք այդ երկու տվյալների սեթերը համադրեցինք, հասկացանք, որ մարդիկ, ովքեր ավելի քիչ դիմումներ են ներկայացնում, ավելի արագ են աշխատանք գտնում։ Ինչով է պայմանավորված։ Կարող է լինել կարող են տարբեր պատճառներ լինել, օրինակ, եթե մարդ առաջին անգամ դիմեց եւ հենց առաջին աշխատանքին էլ իրեն ընդունեցին, բնականաբար իր մոտ մեկ դիմում արագ աշխատանք այդ համադրությունը կլինի, բայց իրականում մարդիկ չեն դիմում մեկտեղ, շատ քիչ է լինում, որ 1-2 տեղ դիմեն, սովորաբար երբ մենք դիմում ենք, դեռ ժամանակ է անցնում, մինչեւ հասկանանք անցել ենք արդյոք առաջին этаպը սկրինինգի, եւ մենք սկսում ենք այլ տեղեր նույնպես դիմել։ Դրա համար ես կարծում եմ, որ ոչ բոլորն են այդ ֆորմուլայով ստատիստիկայի մեջ ընկել, բայց մի շատ կարևոր բան կա, որ կա երկու, այսպես ասեմ, job search ստրատեգիա, այսինքն աշխատանք փնտրելու ռազմավարություն։ Մեկը ուղղակի ուղարկել աննորմալ քանակությամբ դիմումներ, որոշ մարդիկ ասում են, որ դա նույնպես իրենց համար դա աշխատում է։ Եվ ուղարկում են, չգիտեմ, դա Հայաստանում դժվար թե հազարավոր աշխատանքի հնարավորություններ լինեն, որ ուղարկեն, բայց հարյուրավոր տեղեր կարող են ուղարկել եւ սպասել, ու ոնց որ մի տեղից մի բան կներեք արտասանց համար կկպնի։ Բայց երկրորդ ռազմավարությունը, որ ամեն դիմում ուղարկելուց առաջ ուսումնասիրում են ընկերությունը, ուսումնասիրում են հաստիքը, շատ մանրակրկիտ նայում են, իրենց CV-ին փոխում են հաշվի առնելով ընկերության օրինակ մշակույթը, հաշվի առնելով պահանջները կոնկրետ հաստիքի, այսինքն իրենց ոնց որ իրենց CV-ն են փոխում, մոտիվացիոն նամակ են գրում։ Քանի տոկոսն է, որ այդ ռազմավարությամբ է շարժվում եւ ուսումնասիրում է մանրակրկտորեն նոր դիմումը։ Քանի տոկոսն է, դժվարանում եմ ասել, բայց իմ շրջապատում օրինակ շատ նման մարդիկ կան եւ մենք հաճախ անում ենք փոքրիկ workshop-ներ, հանդիպումներ, որտեղ մասնագետները խորհուրդներ են տալիս աշխատանք փնտրողներին եւ մասնագետները միշտ դա խորհուրդ են տալիս։ Ասում են ուշադիր կարդացեք ընկերության մասին, LinkedIn-յան էջը նայեք, աշխատակիցներին ուսումնասիրեք, հաստիքը ուսումնասիրեք եւ հետո նոր ուղարկեք։ Եվ ես կարծում եմ, որ հենց այս այնինչ ցույց տվեց մեր հետազոտությունը, հենց ցույց է տալիս, որ այդ ռազմավարությունը ավելի էֆեկտիվ է։ Համենայն դեպս մեր համայնքի անդամների համար, ովքեր պատասխանել են հարցմանը, իրենց համար ավելի էֆեկտիվ էր իրականում ավելի ոնց որ take your time ասում են ամերիկացիները, ժամանակ ծախսել, ժամանակ տրամադրել, միգուցե ավելի քիչ ուղարկել դիմումներ, բայց ավելի արագ Կարող ենք ասել, որ դրան նաև հաջորդում է այն, որ կարճաժամկետ չի դա լինում, այսինքն չեն ընդունվում աշխատանքի, հետո հասկանում, որ իրենց հոգեբանությանը եւ իրենց ցանկություններին չի համապատասխանում եւ ընդհանրեն 2 ամիս հետո որոշում են, որ աշխատանքից դուրս գալ։ Այդ մասով փորձել եք հասկանալ ինչա կատարվում, այսինքն այդ ուսումնասիրությունը ինչ դրական արդյունքի է բերում։ Կապված ընկերության աշխատանքի անցնելու եւ չհասկանալու որտեղ ես ընկել, ուր ես եկել, ես կարծում եմ, որ շատ կարիերային մասնագետներ, HR մասնագետներ, ես կարծում եմ կհամաձայնվեն, որ երբ մարդ ընդունվում է աշխատանքի, երբ գնում է օրինակ հարցազրույցի, ոչ միայն իրեն են պետք է հարցեր տան, այլև մարդն էլ պետք է հետաքրքրվի, որտեղ է ինքը գնում աշխատելու, որտեղ է պոտենցիալ ինքը աշխատելու։ Եվ այդ առումով էլ ես ձեզ հետ համաձայն եմ, որ կարող է այնպես պատահել, որ ես 100-200 տեղ ուղարկեմ CV-ներ, միտեղ ինձ ինտերվյու կանչեն, առաջարկեն աշխատանք, բայց պարզվի, որ ես այդ ընկերության մասին ոչինչ չեմ իմացել, հետո պարզվի, որ մի ընկերություն է, որ իր մշակույթով, իր արժեքներով ինձ ընդհանրապես չի համապատասխանում, հաստիքը ինձ չի համապատասխանում, ես չեմ ուզում այս գործը անել, այդպիսի դեպքեր նույնպես կարող են լինել, այդ թվում դրա համար պետք է մենք
մեր հետազոտությունը խորհուրդ կտային մարդկանց ավելի ուշադիր լինել եւ միգուցե ուղարկել քիչ քանակությամբ դիմումներ, բայց ավելի թիրախային։ Այո, Մարա, ձեր տեսանկյունից ինչն էր ամենահետաքրքիրը այս հետազոտության, որ հատվածը ձեզ դուր եկավ հատկապես։ Для меня самым интересным открытием было это эффективность каналов поиска работы. Например, все идут в LinkedIn, и достаточно много людей хорошо оценили LinkedIn, но что-то новое для меня было это HR-агентство. Очень мало людей ходила к ним за помощью, чтобы они их трудоустроили, но при этом те люди, которые к ним ходили, максимально эффективную оценку им дали. То есть уже мы можем рекомендовать, что если вы ищете работу, вы можете обратиться в HR-кадровое агентство, и они вам сами найдут работу, и это будет намного эффективнее иногда, чем, скажем, ходить на некоторые сайты поиска работы и там искать. То есть более точечно они бьют. Այ հետաքրքիր է LinkedIn-ը, որքանով այս դաշտում իրան արդեն ամրապնդել, հիմնավորվել ու որքանով են ՏՏ ոլորտի ներկայացուցիչները արդեն այդ գործիքը հիմնականում կիրառում։ Можно сказать, очень коротко ответить, 90% наших респондентов использовали LinkedIn. То есть практически все. Ինչ կհավելեք Արուսյակյան այս ասեմ, որ երևի ամենաօգտակար մասը զեկույցի հենց պլատֆորմների մասն է, որտեղ մենք հարցրել ենք մարդկանց, ինչ ուղիներով եք փնտրել, ինչ պլատֆորմներ եք օգտագործել, եւ հետո հարցրել ենք, որոնք են էֆեկտիվ։ Եվ 90%, ինչպես ասաց Մարատը, LinkedIn-ը օգտագործում են, այլ պլատֆորմները, այլ միջոցները, ասես ասեմ, իհարկե մեր Հայաստանում եւ ընդհանրապես ՏՏ ոլորտում համաշխարհային շատ ընդունված է ռեֆերալների համակարգը, երբ ինչ-որ մեկը խորհուրդ է տալիս իր ընկերոջը, որ իրեն գործի վերցնեն։ Մեզ թվում է, որ դա շատ հայկական բան է, բայց իրականում դա ընդունված պրակտիկա է, որովհետեւ ավելի հեշտ է ընկերություններին վերցնել ինչ-որ մի մարդու, ով վստահելի է։ Եվ այլ հարթակներից Telegram չաթերը, որոնք շատ էֆեկտիվ չէին ըստ մեր հետազոտության, բայց շատ մարդիկ օգտվում են, հատկապես եթե ռուսախոս մարդիկ են, Ռուսաստանից եկած մեր հայրենակիցներն են կամ ռելոկանտներ են, Telegram չաթերից են օգտվում։ Ինչ չաթեր են դրանք, քանի որ ես տեղյակ չեմ օգտվել համենայն դեպս, կուզեմ որ այդ մասով բացահայտում անենք, գուցե կան ՏՏ ոլորտում մասնագետներ, ովքեր եւս չեն առնչվել ու կհետաքրքրի։ Это достаточно простые чаты с объявлениями работ, есть как боты, есть просто каналы, где работодатели выставляют некоторую вакансию, и люди просто смотрят и откликаются. Например, даже я выставлял некоторые вакансии на сайтах. Եվ մի բան կարող եմ հավելել։ Իհարկե։ Կապված նաև մենք էլ ունենք Telegram ալիք, որով փորձում ենք օգնել մեր community-ին, ոնց է կոչվում IT Vacancies Armenia, ու շատ մարդիկ հետևում են իրոք, բայց եթե խոսենք էֆեկտիվության մասին, ինձ թվում է սա շատ օգտակար ինֆորմացիա է, որը կարելի է գտնել զեկույցում։ LinkedIn-ը, ինչպես ասենք, շատերը օգտվում, մեծ մասը օգտվում են, եւ LinkedIn-ը իրոք էֆեկտիվ է, ինչպես ցույց տվեց մեր հետազոտությունը, բայց այլ էֆեկտիվ հարթակ է, օրինակ StaffAM-ը, որ մեզ մոտ 25%-ը մեր մասնակիցների Հայաստանից չէին, մնացած 75%-ը Հայաստանից էին, մեր survey մեր հարցման մասնակիցների 25%-ը այստեղից չէին, իրենք օրինակ ավելի շատ LinkedIn, Telegram, referral-ներ, դրանցով էին, HH.ru, որը ռուսական կայք է, դրանցով էին օգտվում, իսկ տեղացիներից շատ-շատերը StaffAM-ով են օգտվում, որը նույնպես բավականին էֆեկտիվ է, բայց ամենաէֆեկտիվ հարթակները, երբ մենք մի քայլ առաջ գնացինք, ոնց որ նաև համեմատեցինք մարդիկ օրինակ ովքեր ընտրել են LinkedIn, արդյոք իրենք LinkedIn-ը որպես էֆեկտիվ են հետո հաջորդ հարցում ընտրել։ Ինչ էին պատասխանում։ Ամենաէֆեկտիվները, ասեմ, համար 1-ը, դա իհարկե ռեֆերալները network-ն է, այսինքն մեր ցանցը մարդկանց, ով մեզ խորհուրդ է տալիս, երկրորդում LinkedIn-ն է, չէ՞, կարծեմ, հետո StaffAM-ը, հետո HR գործակալությունները, ագենստվաները, որոնց մասին Մարատն էր խոսում։ Շատ լավ, հետաքրքիր է փափուկ հմտությունները ՏՏ ոլորտում որքան կարևոր են, արդյոք կարևոր նշանակալի տեղ է դրան տրվում գործատուի կողմից, այդ մասով ինչ ունեք մեզ ասելու։ Քանի որ մեր հետազոտությունը գործատուների մասին չէր եւ գործատուները չէին պատասխանում։ Հետազոտության մեջ դա չկա, բայց կարող եմ իմ փորձով կիսվել, որ շատ ու շատ
ընկերություններ հիմա նշում են փափուկ հմտությունների կարևորությունը եւ կան միջազգային զեկույցներ, որտեղ նշվում է կան զեկույցներ, եթե ցանկանաք մեր լսողներ լսարանը, եթե ցանկանա կարող են գտնել միջազգային զեկույցներ, թե որ հմտություններն են ավելի կարևորվում միջազգային ընկերությունների կողմից եւ այնտեղ կան շատ փափուկ հմտություններ։ Եվ ես վերջերս մի վեբինարի էի մասնակցում, որտեղ ամերիկյան մասնագետները խոսում էին, իրենք դա անվանում են human skills, այս մարդկային հմտությունները տեխ ոլորտում։ Եվ ես իրենց հարցրեցի, ասացի, որ մեզ մոտ շատ մարդիկ, երբ մենք բացատրում ենք, որ շատ կարևոր է զարգացնել փափուկ հմտությունները, չեն ուզում համաձայնվել այդ մտքի հետ, ասում են, չէ, ես տեխնիկական աշխատող եմ, ինձ պետք է տեխնիկական հմտություններ, եւ ինձ շատ հետաքրքիր մի պատասխան տվեցին, որ եթե դու շատ լավ մասնագետ ես, եթե դու 20 տարվա փորձ ունես ու քո ոլորտում աննախադեպ տեխնիկական հմտություններ ունես, եթե դու լինես, օրինակ, ոչ շատ կոմունիկատիվ, ունենաս ինչ-որ խնդիր teamwork-ի հետ, կոմունիկացիաների հետ, այսինքն փափուկ հմտությունների հետ, կոնֆլիկտային անձնավորություն լինես, ենթադրենք։ Անպայման չի շատ կոնֆլիկտային, թեկուզ կոնֆլիկտային լինես, բայց անպայման չի շատ կոնֆլիկտային լինես, միգուցե դու շփվել ուղղակի չես, շատ քեզ ոչ չի ստացվում, եթե դու շատ լավ մասնագետ ես, մարդիկ աչք կփակեն դրա վրա։ Բայց եթե դու օրինակ սկսնակ մասնագետ ես կամ քո ոլորտի պարզապես լավ մասնագետներից մեկն ես, եթե դու չունենաս լավ փափուկ հմտություններ ու օրինակ գնաս նույն ինտերվյուին, դու մյուսներից չես տարբերվի եւ քեզ շատ հավանական է, որ աշխատանք չեն առաջարկի, այնպես որ սա մտածելու տեղ է տալիս։ Հավելելու բան։ Да, я добавлю, что даже если ты уже работаешь, но при этом сейчас есть тренд такой, что если ты проявляешь токсичность, то компании от тебя избавляются. Мы знаем много компаний не только в Армении, но и в других странах, на Ближнем Востоке, в Европе, в США, где уже HR смотрит, кто из сотрудников проявляет токсичность, агрессивность, и несмотря даже на заслуги, они с ними прощаются, потому что это влияет на эффективность компании в целом. Այ ինչպես հասկացա հարցումների հիմնականում ոչ Հայաստանում աշխատած մարդիկ են, չէ՞, նաև որ այս պահին Հայաստանում են աշխատում մասնակցել։ Կան 25%-ը ժամանակին այլ երկրներում աշխատած մարդիկ են։ Ինչ են պատմում իրենց նախորդ փորձերի մասին եւ համեմատություն անցկացնելով Հայաստանի հետ։ Ոնց է աշխատում այդ մասով աշխատաշուկան։ Դա ավելի շատ դուք ճիշտ հարցը տվեցիք, ինչ են պատմում, որովհետև հարցման արդյունքներում նման շատ ոնց որ հատուկ кейսեր գտնելը դժվար է, բայց ինչ են պատմում մեր շրջապատի մարդիկ եւ ինչ էին պատմում մեզ HR-ները իմիջիայլոց ամսի 21-ի մեր հանդիպմանը, որ կան իհարկե տարբերություններ Հայաստանի ու արտասահմանյան աշխատաշուկայի միջև ու կան իրականում որոշ մշակութային տարբերություններ, մեզ մոտ որոշ առանձնահատկություններ կան այդ աշխատանքի hiring-ի process-ի հետ կապված, բայց իրականում ես կասեի, որ եթե նայենք մեր հետազոտության մարդիկ, ովքեր արտասահմանյան աշխատանքով չեն աշխատել, իրականում իրենք ունեն մոտավորապես նման խնդիրներ։ Այսինքն պետք չի Հայաստանի ըստ իմ կարծիքի իմ տպավորությունների, պետք չի նայել Հայաստանը որպես ինչ-որ շատ յուրահատուկ кейս, եթե խոսքը գնում է հենց տեխնոլոգիաների աշխատաշուկայի մասին, եւ մի բան էլ նշեմ, որ մեր հարցումն անցած շատ մարդիկ, ովքեր տեղացիներ էին, Հայաստանի լոկալներ էին, իրենք աշխատանք ունեն կամ փնտրում են օտարերկրյա կազմակերպություններ, որովհետև այսօր կա ռիմոտ աշխատանքի հնարավորություն, այսօր կան օտարերկրյա կազմակերպություններ, որ Հայաստանում ունեն օֆիսներ, եւ միևնույն աշխատաշուկան այսպես ինչ որ միտեղ գալիս հատվում է, խաչվում է, եւ ես չի ասի որ Հայաստանում չէ շատ յուրահատուկ առանձնահատկություններ կան, բայց մշակութային տարբերություններ իհարկե կան։ Այդ մասով արդյոք ունեք ուսումնասիրություն, ինչա տեղի ունենում եւ ոնց է թիմը աշխատում, երբ ենթադրենք Հայաստանից աշխատում են օրինակ ամերիկյան ընկերությունում, հեռավար իրար երբեք չեն տեսել, շփում այսպես տետատետ չեն ունեցել, ոնց է ձևավորվում թիմը, արդյոք կան հստակ գործիքներ, որոնք թիմի ղեկավարները կիրառում են։ Тут, наверное, не отвечу, потому что последний год я работал удаленно в российской компании. Надо сказать, что никаких трудностей на самом деле в этом нет. У нас есть там свои чаты, да, мы используем, условно, не Telegram и WhatsApp, да, есть там Slack, свои мессенджеры, там Teams, там есть Zoom, да, где если нам надо встретиться именно голосом, да, есть эффект присутствия в Zoom, да, то есть когда мы не видим, как вас, да, но мы слышим и смотрим человека на экране, да, мы видим эмоции человека, и когда мы обсуждаем какой-то вопрос, он расстраивается, злится или одобряет, это тоже мы понимаем, как нам действовать.
И, в принципе, можно сказать, что эффективность сохраняется на 99%. В некоторых случаях даже более эффективно, потому что, когда ты работаешь удаленно, ты работаешь иногда больше, чем если бы ты ходил в офис. Потому что ты не ходишь на обед, у тебя нет перерывов, ты не ходишь на перекуры и так далее. Да, есть некоторые сотрудники, которые могут пойти поспать в это время, и никто не узнает, но если ты делаешь свои задачи вовремя, то никого не интересно. Я бы хотел добавить к предыдущему вопросу ответ тоже по поводу опыта с иностранными компаниями и с местными. Вот, если... Окей, с 22 года пришло очень много высококвалифицированных сотрудников. Это, кстати, мы видим в нашем отчете, что релоканты, они уровнем выше, чем местные ребята. Не потому, что они круче, а потому, что те, кто начинали свою карьеру в других странах, они не переехали. Переехали только те, кто чувствовал себя уверенно, понимал, что он может работать везде, он не начинающий специалист, то есть приехали реально крутые кадры. Но есть такая проблема среди местных компаний. Если, допустим, я буду искать работу, я не знаю, какую зарплату мне предложат. Я знаю очень много крутых ребят, да, вот наш друг, который ходил на собеседование, и в конце собеседования ему спрашивали, какую зарплату вы хотите. Он говорил уровень своей зарплаты, ну, условно, там, $5000. И видел такие огромные глаза. В итоге он тратил свое время, компания тратила свое время, потому что он проходил несколько собеседований, и ни к чему не приходили, да. Соответственно, в армянских компаниях пока не готовы сразу говорить, на какую зарплату эта должность должна быть. Да, скажем, какой-то аналитик middle level, и он приходит на собеседование, он не знает, какую зарплату ему будут предлагать. У него в конце собеседования почему-то именно в конце спрашивают, а какую зарплату ты хочешь. Он говорит свою зарплату, если он не помещается в зарплатную вилку, говорит спасибо, до свидания, и мы зря потратили там 2 часа и так далее. Вот это проблема нашего армянского рынка. Առհասարակ աշխատավարձերի մասով ինչ տենդենսներ կան եւ ինչ փոփոխություններ կան, ոնց է էլի ՏՏ ոլորտի մասնագետը պատկերացնում, որ իրեն Հայաստանում պիտի վարձատրեն ու կողքից տեսակետ կա, որ ՏՏ ոլորտում ամենամեծ գումարներն են շրջանառվում, արդյոք դա իրականությանը համապատասխանում է? Тут тоже я, наверное, отвечу. Смотрите, по поводу зарплат. Мы знаем, как в России говорят, в среднем по больнице. Или по-другому, если начальник кушает мясо, а сотрудник кушает, не знаю, туп, хавовый туп, то вместе они кушают толму. Соответственно, мы знаем общий уровень зарплаты, это где-то 1 200 000 драм. Ой, 1 200 000 драм, но при этом у нас нет разбивки нигде по специальности. Мы не знаем, сколько получается начинающий, junior сотрудник, мы не знаем middle, senior, плюс мы не знаем по профессиям разбивку. Например, да, это из личного общения мы только сейчас имеем представление, что, к примеру, если в других странах project manager это довольно высоко оплачиваемый сотрудник, он больше оплачивается, чем разработчик, чем аналитик, то в Армении наоборот, он получает половину зарплаты. То есть уровень заработной платы project manager 500 000 драм. Это из личного опыта. То есть мы не знаем точно пока, что весь рынок как делать, но project manager получает 500 000 драм. Но мы говорим, что в IT-секторе зарплаты в 1 миллион. То есть очень, не бьется иногда статистика об этом. Но мы можем сказать, что senior специалисты, там, senior аналитики или разработчики могут получать намного больше, чем 1 000 000 драм. То есть там, 1500, 1 500 000 и выше. Վերջին 1-2 տարվա ընթացքում ես նկատել եմ հատկապես ռելոկանտների գալուն զուգահեռ, որ Հայաստանում դժգոհում են, որ այս ոլորտում աշխատանք շատ դժվար է գտնել։ Հիմա էլ իրականում ու հիմնականում փորձում են դրսի շուկայում փնտրել։ Այդ մասով ունեք դուք ուսումնասիրություններ, փոփոխություններ կան արդյոք, թե ամեն դեպքում մասնագետների այսպես մեծ հոսքին զուգահեռ է, որ սա նկատվում է։ Փոփոխությունների մասին կարելի կլինի խոսել, երբ մենք հաջորդ տարի անցկացնենք եւս մի նման հետազոտություն ու համեմատենք, բայց ես կարող եմ ձեզ որոշ ինֆորմացիա տալ օտարերկրյա ընկերությունների հետ կապված։ Մենք հարց ունենք, ինչ ընկերություններում եք դուք փնտրում աշխատանք, ինչ տիպի ընկերություններում, եւ մեծ մասը
ամնա ոնց որ top պատասխանը օտարերկրյա ընկերություններ, որ ունեն գրասենյակ Հայաստանում։ Եվ սա էլ է շատ հետաքրքիր, որ կարծես թե մեր համենայն դեպս մեր զեկույցի համար պատասխաններ տված մարդիկ իրենք ավելի շատ գրասենյակային աշխատանքն են նախընտրում, այ Մարատի ասած remote աշխատանքին ու call-երին։ Երկրորդ տեղում հայաստանյան ընկերություններն էին, այստեղ գտնվող, եւ միայն երրորդ տեղում արտասահմանյան ընկերություններ remote աշխատանքով, այսինքն առցանց աշխատանքով։ Եվ մեր կարելի ասել, որ մարդիկ փնտրում են իհարկե օտարերկրյա կազմակերպություններում աշխատանք, եւ հիմա լավ է այն առումով, որ Հայաստանում շատ ընկերություններ իրենց գրասենյակներն են բացում եւ նոր աշխատատեղեր են ստեղծվում, մենք էլ շատ գործընկերներ ունենք, ում գրասենյակների հետ համագործակցում ենք, ովքեր էլի արտասահմանյան ընկերություններ են, իրենց աշխատակիցները խառն են, կան տեղացի հայաստանյան մասնագետներ, կան օտարերկրացի ընտեղից եկած մասնագետներ։ Դա շատ լավ է, փորձով կիսվում են։ Իհարկե, փորձի փոխանակումը մենք միշտ ողջունում ենք եւ մի բան էլ կարող եմ ասել, կապված ռելոկանտների հետ իրականում, ինչպես Մարատը ասաց, ռելոկանտները հայաստանյան ընկերություններում աշխատանք գտնելու շատ քիչ հնարավորություն ունեն, նախ լեզվի խնդիրն է, որովհետև մեր ընկերությունների մեծ մասում հայերենով են շփվում եւ առանց հայոց լեզվի իմացության պարզապես չես կարող աշխատանք գտնել, եւ երկրորդն էլ աշխատավարձային տարբերություններն են, այնպես որ կարելի է ասել, որ ռելոկանտները իրականում տեղի մասնագետներին չեն խանգարում։ Ինչն է խանգարում տեղի մասնագետներին, հատկապես եթե արտասահմանի հետ են աշխատում, դա իհարկե այստեղ արդեն աշխատավարձերի աճն է։ Այսինքն մի կողմից աշխատավարձերի աճը դա շատ լավ է, որտեղ մարդիկ ավելի լավ են ապրում, ավելի շատ փող են ստանում, մյուս կողմից շատ ընկերություններ կորցնում են իրենց պատվերները արտասահմանից, որովհետև այս պահին արդեն Հայաստանի ՏՏ մասնագետը չի համարվում էժան աշխատուր։ Այ լեզվի խնդիրը արդյոք մի նոր համայնք է ձևավորում, այսինքն այս խնդրեմը կա, մարդիկ սկսում են իրենց համայնքում հավաքվել, իրենց խնդիրներով, իրենց աշխատաշուկայով ու մի նոր միջավայր ձևավորել։ Ասեմ, ձեր կարծիքը, եթե ուսումնասիրությունից մենք լեզվի խնդիր ամեն օր դրա հետ բախվում ենք, որովհետև մեր համայնքում, ինչպես ես նշեցի, մենք ընդհանրապես սկսել ենք արտասահմանից եկած հայերով, ռեպատրիանտներով, հայրենադարձներով, եւ մենք ունենք շատ ընկերներ, ովքեր հայերեն չեն հասկանում, ունենք շատ ընկերներ, ովքեր հայ չեն, դրա համար հայերեն չեն հասկանում, եւ մեզ մոտ միշտ այդ խնդիրը կա, օրինակ, երբ մենք ինչ-որ մի միջոցառում ենք կազմակերպում, մեզ շատ դժվար է լեզուն ընտրել։ Որովհետև մեկ-մեկ ուզում ենք հայերենով անել, որովհետև տեղացի մասնագետներին ավելի հարմար է հայերենով, բայց հետո հասկանում ենք, որ օրինակ մեր ուրբաթ օրվա հանդիպումը անգլերենով էր, որովհետև մենք լսարանում ունենք մարդիկ, ովքեր չէին հասկանում հայերեն, եւ մենք չենք կարող ոնց որ ամեն ինչ անել հայերենով ու այդ մարդկանց դուրս թողնել համայնքից, որովհետև էլի ինչ որ դուք ասացիք, փորձի փոխանակման հնարավորություն է, երբ մենք իրենց ներգրավում ենք։ Դրա համար մենք շատ տարբեր լեզուներով ենք շփվում, մեզ մոտ շատ դժվար հարց է դա։ Հայաստանում լեզուները ավելի առաջ կգնան, կարծում եմ։ Հա, կարող եմ ոնց որ գովելով տեղացի մասնագետներին կարող եմ ասել, որ մեծ մասը անգլերենին տիրապետում են։ Ռուսերենին այնքան էլ չէ, որովհետև անգլերենը ավելի մոտ է տեխնոլոգիաների աշխատողներին, իրենց ամբողջ տերմինաբանությունն է անգլերենով, իրենք անգլախոս։ Առօրյայում էլ արդեն սկսել են ոլորտի Այո, ներկայացուցիչները սկսել են բարբառեր օգտագործել։ Այո։ Հաղորդման ավարտին ինչ ունեք, այսպես հավելելու, ամփոփելով ամբողջ զրույցը եւ զեկույցը, այս վերլուծությունը արդյոք հասանելի է, կարող են ցանկացողները տեսնել, ծանոթանալ, հասկանալ իրենք արդյոք իրենց տեսնում են այդ վերլուծությունների մեջ եւ ինչ հետեւություններ անեն։ Նախ մեր վերլուծությունը ամբողջովին ազատ տեղադրված է ինտերնետում, կարող եք գտնել IT Association of Armenia-ի ցանկացած էջ, Instagram, Telegram, LinkedIn եւ այնտեղ կան հղումները, կարող եք օրինակ մտնել Instagram, ամենահեշտ ճանապարհը ասեմ, քանի որ ՏՏ ոլորտի մասնագետները սիրում են օպտիմալ ճանապարհներ, ամենահեշտ ճանապարհը, այո, ժամանակ չկա, մտնում եք Instagram, գտնում եք IT Association of Armenia եւ այնտեղ լինքերի մեջ շապիկի կլինի IT Job Market Survey Report Եվ կարող եք ինքներդ տեսնել ու որպես այսպես վերջին խոսք այսօրվա հաղորդման շրջանակներում իմ կողմից ուզում եմ ուղղակի մարդկանց հորդորել լինել ավելի բաց ձևով կիսվել իրենց փորձով
որովհետև նույն աշխատավարձերի հետ կապված մենք փորձել ենք մի հետազոտություն տարվա սկզբին անցկացնել եւ հարցնել տարբեր մասնագետների, ինչ աշխատավարձ են ստանում անոնիմ, բայց մարդիկ չէին ուզում անցնել այդ հարցումը, որովհետև մարդիկ մի փոքր վախենում են, քաշվում են, ավելի շուտ չեն վախենում, խոսելու իրենց անձնական հարցերից, ինչպիսին օրինակ աշխատավարձը, եւ մեր հարցումն էլ իրականում Հայաստանում կան քանի հազար աշխատող կա IT, 40,000 աշխատող, 45,000-ից ավել աշխատող, բայց մեր հարցումը, եթե մտնեք report-ը նայեք քանի մարդ է անցել, դա մի փոքրիկ հատվածն է, որը մենք մեր համայնքով ենք կարողացել գտնել այդ մարդկանց, եւ ես ուղղակի հորդորում եմ, որ մարդիկ ավելի բաց լինեն եւ կիսվեն իրենց փորձով, դրա մեջ ոչ մի վատ բան չկա։ Այո, հաջորդների համար ավելի բաց եղեք։ Մի բառ էլ դու ասա։ Մարат ջան, այո։ Да, я буду краток. Я дам по пунктам. Первое, работодателям я бы попросил бы давать зарплаты. Это очень важно для сотрудников. Второе, работодателям попросил бы давать обратную связь, потому что самое главное, что просили наши респонденты, это давать обратную связь. Но при этом 90% работодателей не дают его. То есть человек, который приходит на собеседование, он не понимает, что от него ждали. Это очень важно. Второе по важности, да, это присоединяться к нашей ассоциации, если вы специалист. Вход абсолютно свободный и бесплатный, где вы можете обмениваться своей экспертизой, помогать друзьям и самому получать помощь. И третье, приходить на наш вебинар, который будет 5 числа по LinkedIn, где мы будем помогать ребятам улучшать свой LinkedIn, чтобы найти лучшую работу. Мы позвали очень крутого специалиста из Яндекса. Շատ լավ, շնորհակալ եմ ես ձեզ զրույցի համար։ Իսկ մեզ լսողներին եւ դիտողներին ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում էին Մարատ Ներսիսյանը եւ Արուսյա Հովհաննիսյանը, Հայաստանի ՏՏ ասոցիացիայի համահիմնադիրներն են նրանք, իսկ ձեզ համար աշխատեց Մոնիկա Մամյանը, կհանդիպենք, լավ եղեք։